Ֆրանսերեն 4-րդ դասարան, դաս 4, մաս 2. Ռեգարդ սետ ֆոյ դե պապիե. Էլ էտ ըն պե դե շիրե. Դվին լե մո հիմանք. Լը պեր էլ ամեր, լը ֆիս էլ է ֆի, լե սյոր էլ է ֆրեր, լես օնկլը էլ է տանդ, գրան պեր է լե գրան մեր, պտի ֆիս է պտի ֆի, սետ յուն տրե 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 գրանդ ֆամիլ. Առաջարկվում է պատրված թուղթը վերականգնել և գրել բաց թողնված բառերը. Աջ կողմում ես արդեն գրել եմ դրանք. Բաց եմ թողել այն երկու տողը, որոնց բոլոր բառերը գրված են. Առաջադրանք 2. Դիլե փխենոմ. Ասա անունները. Մաղի, Ֆամ, Մարին, Կիններ Ալբերտի, Ֆի, դուստրներ ծնողների և մաման, այսինքն մայրիկն էր իր երեխաների. Դո ֆրեր էտյուն սոր, 2 եղբայր և 1 քույր. Լեպտի ֆիզ, թորնիկներն էին, պտիտ ֆի, թորնուհիներն էին, Սոֆին, Ալիսը և Լուսին. Դո սոր, 2 քույրեր էին, Ալիսը և Լուսին. Ֆրեր է սոր, եղբայր և քույրեր. Ալիսը և Մարին և Ռենեն, Գրան Պաղան Դալիս, Ալիսի տատիկն ու պապիկը, Անդրեն և Լիզը, Տանտ Դ Լյուսի, Լյուսիի մորաքույրը, Մարիներ, Անկլ Դ Ժան, Ժանի Քերին, Ռենեն, Կուզեն Դալիս Է Դ Լյուսի, Ալիսի ու Լյուսիի զարմիկները, Կլոդ և Ժան, Ռենե, Սյող դը Ռենե, Ռենեի քույրը Մարին էր։ Վարժություն 3, կոմպլետ։ Լիզ է, Լամեր, Դանդրե։ Անդրե է, Լֆիզ դը Լիզ։ Մարի է, Լաֆամ դը Ռենե։ Ռենե է, Լպեր դը Սոֆի։ Կլոդ է, Ժան, Սոն, Լեկուզեն դը Լյուսի։ Ալիս է Լյուսի Սոն, Լեկուզեն դը Ժան։ Վարժություն 4. Դի լենոմ, դտե գրան պաղան, դտե պաղան, դտե սյող է ֆրեր, օնկլը, տանտ, կուզեն է կուզին։ Ասա քո տատիկ պապիկի, ծնողների, քույրերի, եղբայրների, քեռիների և հորեղբայրների, հորաքույրների և մորաքույրների, զարմիկների ու զարմուհիների անունները։ Վարժություն 5. Դեսին լուսխեմա դտա ֆամի, պալ դտա ֆամի։ 46 էջում տրված օրինակի համաձայն պետք է գծեք ձեր ընտանիքի տոհմածառը և խոսեք ձեր ընտանիքից։ Ով ում տղան է, ով ում աղջիկն է և այլն։ Վարժություն 6. Էկրի ըն պտիտ կոմպոզիցիոն սյուր տա ֆամի, տա մեզոն տոնապախտման։ Մա ֆամի, իմ ընտանիքը։ Մա ֆամի է պտիտ, իմ ընտանիքը փոքր է։ Կարող եք փոխարինել գրանդ բառով, եթե ձեր ընտանիքը մեծ է։ Իլյաս Սենք Մամղը Դան Նոտ Խֆամի։ Մեր ընտանիքում կա 5 անդամ։ Հաշվեք ձեր ընտանիքի անդամների թիվը, եթե դրանք ավելի շատ են կամ ավելի քիչ, 5 թիվը փոխարինեք ձեզ համապատասխան թվով։ Մոնպեղ, Մամեղ, թվարկում է հայրս և մայրս, Ժե Օսի Դ Սյող, ես ունեմ նաև 2 քույր։ Եթե դուք ունեք նաև եղբայր, կարող եք գրել Էդ ըն ֆրեր 1 եղբայր կամ Էդ դ ֆրեր 2 եղբայր։ Հաշվեք ձեր ընտանիքի անդամների քանակը։ Նուզ աբիտոն դանզն ապարտման կամ դանզ ուն մեզոն։ Մենք բնակվում ենք մի բնակարանում կամ մի տան մեջ։ Կախված է նրանից, թե որտեղ եք դուք բնակվում։ Նոտխը ապախտման էկղան, մեր բնակարանը մեծ է։ Նուզեմոն նոտխը ապախտման, մենք սիրում ենք մեր բնակարանը։ Մոնպեղ թխավայ դանզյուն բանկ, հայրս աշխատում է մի բանկում։ Իհարկե կարող եք ասել նաև ձեր հայրիկի անունը, իր սապել օրինակ Դավիթ։ Ասել թե քանի տարեկան է նա, իր ա կյաղանդ ան, նա 40 տարեկան է։ Մամեղ է
Fam o foie. Տրված նախադասության մեջ մայրս տնային տնտեսուհի է, կարող ենք ասել նաև մենաժեր։ Եթե ձեր մայրը աշխատում է, կարող եք նշել աշխատանքի վայրը, որտեղ է աշխատում։ Կլինի մամեղթ խավայ, դազյուն է կոլ, դպրոցում։ Իլ էլը պրոֆեսիոր, նա ուսուցիչ է։ Je suis étudiant, je vais à mon collège. Ես ուսանող եմ, գնում եմ վարժարան։ Je suis écolière, je vais à l'école. Ես դպրոցական եմ, ես գնում եմ դպրոց։ Ma soeur est étudiante. Քույրս ուսանող է. Elle va à son collège. Նա գնում է իր քոլեջը։ J'aime mes parents, ma soeur, mon frère, comme j'aime ma famille. Ես սիրում եմ իմ ծնողներին, իմ քրոջը, իմ եղբայրներին կամ պարզապես իմ ընտանիքին։ Վարժություն 7. Dessine le plan de ton appartement et décris la. Նկարիր քո բնակարանի հատակագիծը եւ նկարագրիր այն։ Օրինակը կար դասերի մեջ։ Կարող եք հետևել այդ օրինակին եւ նկարել։ Առաջադրանք 8. Regarde ces images et devine quelle pièce sont présentées ici. Նայիր նկարին եւ ասա թե ո՞նց սենյակներն են պատկերված այստեղ։ Salle de bain, լոգասենյակ, la chambre à coucher, ննջասենյակ, le corridor, միջանցք, la salle, հյուրասենյակ, դարձյալ, un chambre à coucher, ննջասենյակ, un chambre à jouer, խաղալսենյակ, խաղալուսենյակ, le salle à manger, ճաշասենյակ եւ la cuisine, խոհանոց։ Վարժություն 9. Nomme les meubles de votre appartement. Անվանիր ձեր բնակարանի կահույքը։ Կահույքը կարող եք անվանել ըստ սենյակների։ Օրինակ, ննջասենյակում ունեք deux lits, երկու մահճակալ, un table de nuit, գիշերասեղան, un lampe, մեկ լուսամփոփ, un télé, մեկ հեռուստացույց։ Հյուրասենյակում ունեք un divan, բազմոց, deux fauteuils, երկու բազկաթոռներ, ըն տելևի, ըն TV set, հեռուստացույց, ըն տապի գորգ։ Ճաշասենյակում ունեք յուն տաբլը, ըն տաբլը դեշես, սեղան եւ աթոռներ, ըն տապի գորգ եւ նկարագրեք այն ամեն ինչ տեսնում եք նկարում։ Վարժություն 10. Remplace les points par les adjectifs possessifs. Notre, te, vos, mon, leur. Պետք է տեղադրենք նշված դերանունները. Je un ballon. Ես ունեմ մի փուչիկ. C'est mon ballon. Սա իմ փուչիկն է։ Հիշում ենք, mon ton son կամ մատասա դնում ենք համապատասխան գոյականին։ Ballon-ը տվյալ դեպքում արական սեռի գոյականը, հետևաբար դնելու ենք mon. Nous avons un grand appartement. Մենք ունենք մի մեծ բնակարան. C'est notre appartement. Սա մեր բնակարանն է։ Ինչու ընտրեցինք notre-ը? Որովհետև մենք շատ ենք, իսկ բնակարանը մեկը։ Tu as des cahiers. Դու տետրեր ունես. Ce sont tes cahiers. Դրանք քո տետրերն են։ Ընտրությունը դարձյալ պայմանավորված է այն հանգամանքով, որ դու մեկ հոգի ես, սակայն քո ունեցած առարկաները շատ են։ Vous avez des stylos. Դուք ունեք գրիչներ։ Ce sont vos stylos. Սրանք ձեր գրիչներն են։ Համ դուք եք շատ, համ գրիչները։ C'est le professeur de Lucie et de Marie. Սա Լուսիի եւ Մարիի դասախոսն է։ C'est leur professeur. Սա նրանց դասախոսն է։ Լուսին եւ Մարին միասին կազմում են հոգնակի թիվ, այսինքն շատ են։ Իսկ դասախոսը մեկն է։ Հետևաբար լողը կգրենք առանց էսին։ Վարժություն 11. Թխադյուի։ Թարգմանիր։ Իմ ննջասենյակը լուսավոր է։ Մեր դաշնամուրը հյուրասենյակում է, որտեղ է ձեր ավտոտնակը, իմ շան անունը Մեդոր է, նրանց գեստները պահարանում են, նրա խաղալիքները գորգի վրա են։ Իսկ հիմա թարգմանությունը։
Ma chambre à coucher est claire. Notre piano est dans la salle. Où est notre garage? Le nom de mon chien est Médor. Leurs vêtements sont dans l'armoire. Ses jouets sont sur le tapis. Վարժություն 12. Remplace les bulles par les adjectifs possessifs. Բաց թողնված տեղերում պետք է դնենք դեր անուններ. Իսկ սետագոմ, արդյոք սա քորետինն է, oui, c'est ma gomme. Այո, սա իմ ռետինն է. Où sont tes livres et tes cahiers? Որտեղ են քո գրքերն ու տետրերը? Mes livres et mes cahiers sont dans le cartable. Իմ գրքերն ու տետրերը պայուսակում են. Est-ce que votre maison est grande? Արդյոք ձեր տունը մեծ է? Oui, notre maison est très grande. Այո, մեր տունը շատ մեծ է. De quelle couleur sont vos crayons? Ինչ գույնի են ձեր մատիտները? Nos crayons sont multicolores. Մեր մատիտները գունավոր են.